տեղեկություն, որ հայկական բանկերը սկսել են արգելափակել էլեկտրոնիկայի համար վճարումները ռուսաստանի դաշնության իրավաբանական անձանցից, մասնավորապես խոսքը նյուտոն գնումեր պրոցեսորների, միկրոսխեմաների մասին, արդյոք հավաստի է այդ տեղեկատվությունը թե ոչ, եւ երկրորդ հարցը վերաբերում է ռուսասանի քաղաքացիների կողմից ավանդների ներդրմանը, ինչ տատանողականությունը նկատում ապահանում են ավանդները թե ընդհանրապակասում են եւ թիվը եթե կը քննրանի նշեք այս բайդրությամ անտանուր արմամբ մենք բանկերի հետ մեր փոխհարաբերություններում որպես կենտրոնական բանկ եւ արեվտրաային բանկեր մենք բանկերին չենք ուղղորդում որևէ գործողության մենք բանկերին մեր կանոնակարգող փաստաթղերով եւ մեր կանոնակարգումների համաձայն ուղղորդում ենք որպեսզի իրանք աշխատեն միջազգային օրենքով ընդունված լավագույն պրակտիկաների շրջանակներում այսինքն ճանաչեն իրենց հաճախորդին ճիշտ կարողանան գնահատեն ռիսկի ախորժակը եւ բնականաբար ճիշտ կարողանան իրականացնել կարողանան իրականացնել գործ այն գործառույթները, որոնք նորոշ են բանկային համակարգին։ Անցած տարի, եթե կհիշեք, հակառակ խոսույթը կար, որ հայկական բանկերը գիպերակտիվ են իրենց հաճախորդներ ներգրավելու հարցում, արцок դա չի հանգեցնելու եական ռիսկերի, ու այդ ժամանակ նույնպես մեր կոչը Ումեջ բոլոր խոսակցությունները բանկային համակարգի գոլեգաների հետ վերաբերում են այն iezrutyk-ին կամ այն թեզին, որ իրենք են կառավարում իրենց ռիսկերը։ Հիմա գործողությունները, որոնք ուղղված են ռիսկերի կառավարմանը, կարող են հանգեցնել նաև որոշակի կոնտրագենտների հետ հարաբերությունների խզման, որոշակի կոնտրագենտների հարաբերությունները կարող են վերածվել նրան, որ որոշակի փոխանցումներ չանեն դա կարող է լինել պայմանավորված ոչ միայն հայկական բանկերի ինքնուրույն որոշմամբ, այլ նաև այն թղթակից բանկերի որոշմամբ, որոնց հետ իրենք աշխատում են, օրինակ փոխանցումը գնում է արտասահմանյան բանկի միջոցով եւ արտասահմանյան բանկի կողմից կապահանջ, որը պիտի հայկական բանկը կատարի։ Որի արդյունքում որոշակի գործընկերային հարաբերություններ հաճախորդների հետ կարող են խզվել, փոխվել, մեծանալ կամ փոքրանալ կապված իրադարձությունների զարգացումից։ Ամերիկայանում չի ծնվել։ Մի գուցե կապված է падժամիջոցների հետ, կարող են դեպքեր լինել, որ դա կապված լինի падժամիջոցների հետ, կարող են դեպքեր լինել, որ կապված չլինի падժամիջոցների հետ, ուղակի կոնտրագենտը չկարողանա ներկայացնել փաստաթղթերին ամբողջական ճշգանակը, որը պետք է բանկին լիակատար համագործակցության տեսանկյունից ինչ վերաբերում է ոչ բեսիդենտների ավանդներին, ապա մեր ունեցած թվալներով ըստ էության մնացորդը, որը կա 310523 թվականի դրությամբ, կազմել է 706 միլիարդ դրամ, որը ըստ փոփոխության նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ըստ էության կրկնապատկվել է։ Բայց վերջին ժամանակաշրջանում կարող ենք արձանագրել, որ աճի տեմպերը շատ ավելի məգմ են, քան մենք ունենք անցած տարվա ընթացքում իրադարձությունների զարգացման հետևանքով։ Սputnik Աշնանակալություն, պարոն Գալստյան, այստեղ եթե հետևում ենք ապտանքա խմբերի գնաճի դինամիկային, ապա տեսնում ենք, որ հենց ծերնի